Յասմինա Ռեզա, վեր այդպիսի բաներից։ Հորս մահից 1.5 տարի հետո իմ ընկերը գործակալ Մարթա Դեն մահացավ։ Նա թաղվեց Փարիզից 1 ժամ հեռավորության վրա գտնվող Ֆոնտենեյում, որտեղ մի փոքրիկ տուն ուներ։ Մի շարք ընկերներ ու ծանոթներ են եկել։ Ես մեքենայով էի, եւ այ Մարի Սեսիլի հետ։ Հակել էի մի փոքրիկ կապուտ ու սպիտակ շրջազգեստ եւ դրան սազող մի ժակետ։ Նույնը ինչ հակել էին նրանք վերջին անգամ այցելելու ժամանակ։ Եվ ես եկել էի առանց ծաղիկների։ Գերեզմանատանը, ինչ մենք շարքով քայլում էինք դեպի նրա գերեզմանոց, սեցի դիտել ճանապարհին դրված ծաղկաբույլերը, ծաղկեփսակներ ու զամբյուղները։ Շող ցուցադրություններ հավանաբար, սակայն բնական իրենց ներկայության մեջ։ Ես ասացի Մարթային. «Կներես ինձ, որ դատարկ ձեռքով եմ եկել, բայց մենք արդեն ուզում ենք ասել այդ ամենից բարձրենք», երբ նա ինձ ընդհատեց իր հունգարական առոգանությամբ. «Բոլորևին էլ բարձր չենք այդ ամենից. մի փոքր ծաղկեփունջը կերչանկացներ ինձ, մանավանդ որ ինքդ գիտես, թե ինչու ոչ ինձ չես բերել»։ «Ինչու՞», հարցի շփոթված նայելով Ժակլին Սեի հատկապես հաճելի ծաղկեփսակին, որ սպիտակ ծաղիկների մի սրտիկ էր, որովհետև ծուլությունը դարձյալ հաղթեց, և որովհետև մտածեցիր, որ չարժե 1 ցենտ ծախսել մեռած կնոջ վրա։ «Այո, ճիշտ է», խոստովանեցի։ «Ինձ կներես»։ Նա պատասխանեց, որ կների, բայց այնուամենայնիվ օրվա ամբողջ մնացած մասի ընթացքում վշտացած էի նրա հիասթափության ընդգծված ցուցադրությունից։ Kein Irrenglück bleibt lange unbeweint. Mein Herz soll nicht mit dem Verhängnis zanken um eine Lust, die es verlor. Du lebe fort und gaukle im Gedanken mir fröhlich erinnern.